ներկայացնում ենք քաղաքացիական անձանց շրջանակներում զոհերի ընտանիքներ եւ հաշմանդամություն ձեռք բերած անձանց սոցիալական աջակցություն տրամադրելու միջոցառումը։ Հարցը քննարկել ենք Հայաստանի եւ Արցախի մարդու իրավունքների պաշտպանների հետ, որոնց կողմից տրամադրվել են տեղեկություն Հայաստանի Հանրապետության եւ Արցախի Հանրապետության տարածքում զոհերի եւ վիրավորների վերաբերյալ տեղեկություն։ Ըստ այդմ առաջարկվում է աջակցություն տրամադրել զոհերի ընտանիքներին 5 միլիոն դրամի չափով հաշվանդամություն ունեցող անձանց ըստ հաշվանդամության խմբերի առաջին, երկրորդ եւ երրորդ խմբերի համապատասխանաբար 3, 2 եւ 1-ական միլիոն դրամ, երեխայի կողմից հաշվանդամություն ձեռք բերելու դեպքում 3 միլիոն դրամ։ Նշված իրավակարգավորումները համաուչ են սահմանամերձ համայնքներին տրվող աջակցության մասին օրենքի կարգավորումներին, որտեղ նման դեպքերի պարագայում նախատեսված են նման փոխհատուցումներ։ Կարգը բացի կարգավորման որոշում ներկայացված է նաև, որ առաջիկա ընթացքում կհաստատվի նաև գործընթացի կազմակերպման համար կարգ, որտեղ նաև մարդու իրավունքների պաշտպանի կողմից ներկայացված են որոշ առաջարկներ գործընթացը մաքսիմում բարձրացնելու մասով, որոնք հաշվի են առնվելու, և նաև սահմանված է որոշակի ժամկետ, քանի որ հնարավոր է հետագայում նույնպես որոշակի այլ տեղեկություն ստանանք վիրավորների և զոհերի մասով, որի մասին լրացուցիչ նույնպես կտրամադրվի։